Ես այստեղ հյուրի կարգավիճակով այս տարիների մտայնությունը, մտադրությունները, մեր ունեցած դժգոհությունները ու չնչի գողությունները պայմանավորում են այն ընդհանուր հոգեվիճակը, որ մենք չգտնվում ենք ու մղումը խոսել։ Ես տեսնում եմ այն ծանր կարծությունը, որին հասել է Հայաստանը։ Ընտանիքները առանց են, գրեթե չկա ողջական ընտանիք, որ ապրի միասնական Հայաստանում, իր հայրենիքում, իր գյուղում, իր քաղաքում, իր տանում։ Առանց, եթե այն միջնադարում խարիտությունը, բանդխտությունը ողբ էր առաջացնում, ողբի երկել է, ողբ միջնադարում միտքը, հիմա միայն ուրախություն, գնաց փրկվեց, ուրեմն այնպիսի ծանր կացություն է ստեղծել, որ մարդը իր ապագան իր հայրենիքում չգտեցնում։ Էլ ում հարցնում ես, մեկը Ռուսաստանի քաղաքացի է, մեկը Ամերիկայի քաղաքացի է, մեկը այստեղ երկրի զավակներին այդպես գրանցել են, որպեսի բանակում չծառայեն։ Մեկն էլ ցուցաբերել, որ տղա երկու ոտքը աչքով չի կարող ծառայել։ Խայտառակ հոգեբանական վիճակի մեջ են։ Սա այն ազգն է, որ հերոսներ ծնեց, սա այն ազգն է, որ հաղթանակով դուրս եկավ առաջին պատերազմից։ Բայց հիմա, որ այսօրվա դիրքերից մտածում ենք անցած ճանապարհի մասին, ծանր խոհեր են առաջանում։ Եվ պիտի անկեղծ ասեմ, որ շատ կարևոր բան, դեռևս 1990 թվականին, երբ ՀՀՇ-ը նոր կառուել իշխանության, ՀՀՇ-ի ղեկավարին ես տեխնիկայի տան առջև տեսա, նայել է քրականագետ, ես էլ եմ քրականագետ, մասնագիտական ընդհանրություն։ Հարցրեցի, ինչ պետք է լինի Հայաստանի վիճակը, ինձ ինչ պատասխանի, որ լավ է։ Հայաստանում կապրի 2 միլիոն մարդ և լավ կապրի։ Դա այն ժամանակն է, երբ Հայաստանում ապրում էր 3.5 միլիոն մարդ և ծրտում էին 4-ը։ Ինձ պատասխանում է Հայաստանի ապագա ղեկավարը, Հայաստանում կապրի 2 միլիոն մարդ և լավ կապրի։ Հայաստանում իհարկե ապրեց 2 միլիոն ու ավելի ավելի քիչ մարդ և վատ ապրեց, այն բացառիկ ընտանիքները մի քանի անհատականությունները թողնենք մի քանի։ Այդ պահից սկսեց ամեն ինչ կործանվել, մենք ողջունեցինք անկախությունը, չկա ավելի մեծ բան, քան պետություն, իշխանություն, անկախություն, սրանք սրբազան բաներ են, բայց դարձավ խայտառակություն։ Եթե մեկ օրում, մեկ ամսում նույն մի պետության մեջ կանգնում է 850-ից ավելի ձեռնարկություն, 850-ից ավելի ձեռնարկություն իր մասնաճյուղերով, մարզերում և այլ ներկայ, այդ ժողովրդի ինչ, այդ ժողովրդը դարձավ իր երկրում օտար, մենք մեր տան մեջ օտար եղանք, իր երկրում դարձավ օտար, պարզապես քաղաքականության ճանապարհը, հիշեք են ծառեր կտրելու տարիները, այդ պահից է սկսել ամեն ինչ, և գնալով ալիքը փող ֆեյսբուքից հետագային կյանքի պայմանները տանելի դարձան գոնե այնքանով, որ ոչ թե ապրում էինք այն գոյատևում խայտառակ բանը։ Բայց եկանք ասենք այսօրվա ամոթալի վիճակի։ այսօրվա մեր գիտությունը տապալված է։ Հայաստանը որ խորհրդային ժամանակ գիտությամբ 3-րդ էր նրա խորհրդային միության մեջ, Ռուսաստան, Ուկրաինա, Հայաստան, հիմա այդ գիտությունը չկա։ Ակադեմիան մի քանի անգամ փակելու փորձեր արեցին, դերմանում են, փորձում են այն 43 թվականի Ստալինի ժամանակ ստեղծված ակադեմիական որոշ ինստիտուտներ միավոր է, ասենք հեզվի ինստիտուտը քաղաքականության է, էլ հեզում ուրիշ պատ, քաղաքականություն ուրիշ պատ։ Ակադեմիան ծավալելու փորձեր են արում, կրթական մակարդակը զարհուրելի իջել է, կրթական մակարդակը զարհուրելի իջել է, այն բուհերը, որտեղ մեկ տերի համար 10 դիմում էր լինում, մարսույթ էր, հիմա մարդ էր խնդրում, որ տան է, պակուտետներ էր պակում։ Ահա որ տվյալներ են, Հայաստանում յուրաքանչյուր 5-րդ կինը, աղջիկը կինը, յուրաքանչյուր 7-րդ տղամարդը ամուլ է, երեխանչության։ Ես դարձանք եսպիսին, որովհետև Հայաստանում մեր կանումս գործում է 3500 կազմակերպություն,
որ այսպես շփվում են բոլորին, բայց տակից կտրում են մտքերով ոչնչացը։ Դա ոքիոր արժեքներն են փոխում, մտավոր արժեքները հային հակահայեն դարձնում են արտակարգ կազմակերպությունի վրա։ Եվ այդ կազմակերպությունների թեև եվրոպական անուններով են ներկայանում հովանավորը Թուրքիան։ Թուրքիան այսօր աշխարհի ուժեղ երկրներից է, զորք երկրներից է, ինչ քարե մեր ճշտամիները, մա իրեն, վերջ իրեն, բայց այդ վիճակն է։ Եվ մենք պիտի կարողանանք հասկանալ ինչ է կատարվում։ Շատը և քիչը խելքի հետ է կապված։ Խելոք եղանք կարողանանք կազմակերպել մեր ինքնությունը և դիմանալ։ Խելոք չեղանք, այսինքն կուր գնացինք, իսկ դա որոշում է երկրի ղեկավարությունը։ Մարդ անհատել է, խելքի դեռ խելքի թափվում է շողոքից, բայց ղեկավարությունը պետք է այդպես լինի, որովհետև այսօրվա մեր ազգային ժողովի կառավարության կազմում լցված են մարդիկ, ովքեր կենսագրություն չունեն, չգիտես ովքեր են, պատահական մարդիկ, մեկ-մեկ նայեք տեսնեք, շատ ծանր կացություն է ասացի կացության ոլորդում, այս տարիներին ամեն ինչ արեցին դասագրքերը փոխելու ուղղությամբ, այնուամենայնիվ եթե մենք խորհրդային ժամանակ հայոց պատմություն չենք անցնում, չենք թույլատրում, կասեմ պատմություն է լցնում, ասում է, եկա մեր անկախության ժամանակը մենք պետք է հաճույքով մեր հայոց պատմությունը անցնենք ու ցուցանենք մեր ժառանգներին, դրա դեմ են արդեն կռվում, հայոց պատմությունը մեզ պետք չէ, ինչ ռազմի, ինչ անցումի, ինչ այսինք, ինչ այնինք, դրանք արդեն բան են, վտանգավոր գրքեր են, փորձում են հնապոխել դասակրքերը, նոր չապորոշիչներ են մշակել, շրջանառության մեջ դրել և մրցույթեր հայտարարելու դասակրքեր ստեղծելու։ Ամեն ինչ պետք է անենք կասեցնելու այդ մրցույթը, որովհետև այդ դասակրքերը ապազգային հիշողություն չունեցող մարդու համար շատ ծառայ կացություն է։ Սովորական մի բան, մտնում ես խոտում, մարդ հենց միացնում ես հեռուստացույցը, այն երբեք մեր հեռուստատեսային հաղորդումների հակառակը այսքան ցածրով ողորմելի չի եղել, խոսում են կոպտագույն սխալներով, հայերենի չիմացությամբ, և այդպես խոսում են ոչ թե հյուրը, մարդը հիմա միտերից հյուր է, կարող է շատ հայերեն խոսել, այլ հաղորդավարը, հաղորդավարը նա ով պետք է օրինակ ծառայի, կամ այդ բայախոսությունը, ամեն ինչ պիտի անենք, որ այս կամ մարդ որ կաս, այդ բոլորդը մահապարտներ է, քեզ գիտեմ, միու քաղաքական և այսպես զեկը ձեռքին ամեն ինչ կանեք, այս մտայնությունը պահպանենք, այն ամենադժվար տարիներին չարեցի պես հանճարը այս խարի լրանում է սանիկանյակը, իր դիտ ճանապարհի ժողովածուի պարգամ բանասվետության մեջ երկրորդ տարիների գաղտնագրով գրեցի, հիմա այդ տողերը շատերն են ասում, հնչեցնում, բայց պիտի կործանդրեք, գրեց, ով այն ժողովուրդ, քո միակ կրթությունը քո հավաքական ուժի մեջ է։ Ես այսօր թեկուզ այս փոքր խմբի մեջ տեսնում եմ այդ հավաքական ուժը։ Մաղթում եմ ձեզ ամրություն, տոգունություն, այն նվիրվածության, որ ձենք ձերքի պաշտում կրվում էիք, այսօր են քաղաքական կրվում ժամանակ է, կարողանանք այս չպաշտում ստալ, մեղք է մեր երեխաները, մեղք է մեր պատմությունը, ամսոս է ամեն ինչ, 100 տարվա պետություն ենք, 18 տարից ես խոմը 104 տարվա պետություն ենք, բայց մենք դեռ խելքի չենք կարիս, խելքի չենք կարիս, չենք կարանում, այդ ոնց Իսրայելը կարուս ու քանիտովին ստեղծվեց այսօր, արդեն իրեն համարում է տերություն, դերժավա, ես Սալամոնի հաղորդումները լսեք, ասում է ատոմանի ֆիլ չունեն, բայց երբ ուզենան կունենան, 200 միլիոն արաբական աշխարհով է շրջապատված, բայց դեպքի ինչպես է, որտեղ խելք ունի, միջոցները ճիշտ է ծախսում, այս պիտանենք, այս պիտանենք, մեր խնդիրները շատ-շատ են, ոչ թե այս 30 տարիների ընթացքում թեթևացրեցինք, այլ կուտակեցինք, սահմանացրեցինք, վատացրեցինք, եւ այլն, եւ հետո, եթե չեմ խոսում նաիրիտ գործարանի մասին ուրեմն հարցը լուծվեց, եթե չեմ խոսում ամուլ սարի մասին ուրեմն հարցը լուծվեց, եթե չեմ խոսում գերիների մասին ուրեմն հարցը լուծվեց, ամեն ինչ այսպես քաղաքական պետական ուժեր չէ, լրությամբ, այդպես տղայական բանով չի լինի, երկիրը երկիր պիտի դառնա ձիգ ամուր ոտքերյուրական ուժ,
Ողջունում եմ բոլորից, այսպես չեմ ուշադրել այս տղամարդը, բոլորս էլ նույնը գիտենք, իրարացնում ենք այն, ինչ գիտենք. Պահպանենք եղածը և փորձենք մեր երկիրը փրկել, փրկել ես ամ, ես այս հասարին գարպտանի եք կրվի մեջ ենք, դու Thank you.